Սկզբունքորեն այո մենք բացառում ենք ԿՊ-ի հետ համագործակցությունը։ Քոչարյանը չի կարող առաջատար լինել ընդդիմության ճամբարում։ Իշխանությունը իր ռեսուրսները օգտագործում, հա, ընտրական գործընթացի խաղի կանոնների վրա ազդելու համար։ Վլադիմիր Պուտինը Կրեմլում մեծ սիրով սպասում է Հայաստանի ղեկավարին։ Անկախ նրանից այդ ղեկավարի ազգանունը Փաշինյան կլինի, թե այլ ազգանուն։ Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, Եվրոմեդիայի տաղավարում զրուցելու ենք դեմոկրատական այլընտրանք կուսակցության նախագահ Սուրեն Սուրենյանցի հետ։ Շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Պարոն Սուրենյան, սկսենք երեկվա համագումարից Բարգավաճ Հայաստան կուսակցության, որի ցուցակով դուք առաջադրվել եք եւ մասնակցելու եք ընտրություններին։ Սպասվում է, սովորաբար համագումարներին կուսակցությունները հայտարարում են իրենց վարչապետի թեկնածուներին, բայց այդպես էլ, ինչպես տպավորություն է, որ գաղտնի է պահվում, թե ով է ձեր վարչապետի թեկնածուն։ Պարոն Ծառուկյան ասաց 4-5 թեկնածու կա, բայց այդպես էլ անուն չտրվեց։ Ինչու՞։ Ու չեք կարծում, որ սա ի վնաս ձեզ աշխատելու, որ մարդիկ չգիտեն ով է լինելու ձեր թեկնածուն։ Չէ, տեսեք, նախ լիդերը ակնհայտորեն թիմի պարզ է։ Այդպես չի, որ լիդերը մնացել է ստվերում, մարդիկ չգիտեն ով է քաղաքական պատասխանատվության կրողը, չգիտեն թիմը։ Այդ բոլոր բաները մենք շատ թափանցիկ արել ենք, շատ պարզ առաջին 30 ամառները հրապարակվել է, թիմի լիդերը ակնհայտ է, մարդիկ շատ հստակ գիտեն, որ քաղաքական ուժերն են մասնակից այդ ցուցակի կազմավորմանը։ Բայց ի վերջո մարդիկ ձայն են տալիս ձեր վարչապետի թեկնածուին, չէ՞։ Դա մարտավարություն է։ Իսկ ձեր առաջին ամառը ասել է, որ ես չեմ։ Այդ մարտավարություն է, երբ որ հարմար կգտնենք ընտրարշավի որ փուլում, որ հարմար կգտնենք տեխնացուն բացահայտելու, այդ պահն էլ կգա, դա կարվի։ Դա մարտավարություն է, իսկապես կարող են մի քանի տեխնացուներ լինել, մի քանի հնարավոր տարբեր սցենարների համար կարող է տարբեր տեխնացուներ։ Գուցե թվի ներսում չեն կարող։ Բայց մենք շատ հստակել ենք, չէ, նման խնդիր չկա։ Ոչ, նման խնդիր։ Չէ, եթե մենք sense բարդ ցուցակ շատ առանց վեճերի, առանց կռիվների, տեսնում եք, չէ, այլ կոնսոլիդացիոն կենտրոններ կան, որ ցուցակի կազմությանը չկարողացան հասնել, փլուզվեցին ցավոք սրտի։ Մեր մոտ ցուցակի կազմությունը դուք էլ լրագրող եք, շատ լավ հետևել եք, որևէ հրապարակային վեճով կամ բանով չի ուղեկցվել։ Կատարյալ ներդաշնակություն է, որևէ հակասություն վեճեր ներսում չկա, բայց մենք հստակ այլ ուղերձներ ենք արել։ Ասել ենք, որ վարչապետի թեկնածուն պարոն Ծառուկյանն է ասել, այս իշխանության հետ ասոցացված մարդ չի լինելու եւ նաեւ հին համակարգի ներկայացուցիչ չի լինելու։ Այսինքն մենք մեր պոտենցիալից ենք առաջադրում անելու, մեր պոտենցիալից ենք անելու, հետեւաբար այստեղ հասարակության համար գաղտնիքներ, ինտրիգներ չեն լինելու։ Իսկ գուցե նշեք այդ 4-5 տեխնացուն ովքեր են։ Չէ, չեմ նշի, որտեղ նախ ես չգիտեմ։ Իսկապես չգիտեմ։ Եթե պարոն Ծառուկյանը, որին մենք բոլորս վստահում ենք։ Դե դուք էլ եք իր այսպես ցուցակով մասնակցում։ Հա, առաջատար համարել զբաղեցնում եմ։ Առաջատար համարել զբաղեցնում եմ, բայց ասում եմ, այդ քննարկումը չենք ունեցել։ Երբ որ կգա պահը, պարոն Ծառուկյանը մտքում ունի հավանաբար տարբեր սցենարների համար տարբեր արդյունավետ դերակատարներ։ Ես չեմ կարծում, որ ամենահուզող հարցն է այս պահին հասարակության։ Դե բայց կարևորներից է։ Կարևոր պահին հաստատ մեր հասարակության հետաքրքրությունը առումով չեն կարող համարի ճիշտ պահին կասվի։ Պարոն Սուրենյան, երեք նաև մի այսպիսի հայտարարություն հնչեց, որ չենք համագործակցելու, չէ, ԿՊ-ի հետ ու նախկինների։ Անկամ անհրաժեշտության դեպքում այդպես էլ հարց ուղղվեց, որ եթե անհրաժեշտություն ունի հետընտրական փուլում իշխանության հեռացնելու դաշինք չեք ձևավորի, օրինակ երկրորդ նախագահի հետ, պատասխան հնչեց ոչ։ Հիմա ես ձեզ մի բան ասեմ, շատ լավ որ առաջին հերթին ԿՊ-ին նշեցիք, որտեղ սկզբունքորեն այո մենք բացառում ենք ԿՊ-ի հետ համագործակցությունը։ Ինչ վերաբերում է Քոչարյանի թեմային, ինձ իհարկե ինձ թույլ չեմ տա մեր գործընկեր լրագրողների աշխատանքին միջամտել, բայց ինչից են վերցրել այդ թեման։ Սոցիոլոգիական որևէ հարցումով Քոչարյանը չի կարող լինել կոնսոլիդացնող տեխնացուն ընդդիմության եւ չի կարող առանցք ձևավորվել կոնսոլիդացիայի Քոչարյանի շուրջ։ Առաջատար երկու այլ կոնսոլիդացիոն կենտրոններ կան,
որոնցից մեկը մենք ենք։ Քվեարկության արդյունքները ցույց կտա, որից շուրջ տեղի կունենա կոնսոլիդացիա։ Թեման արհեստականն է, Քոչարյանը չի կարող առաջատար լինել ընդդիմության ճամբարում, որ մի հատ էլ քննարկում ենք, մենք կոնսոլիդացվենք իր շուրջ, թե ոչ։ Դե բայց ընտրություններն են, չէ՞, ելքերը կարող են լինել։ Հա, բայց այս դինամիկան գնում է տեսնում։ Ինչու եմ ասում, որտեղ մի կողմից ընդդիմադիրները, հա, ասում են, որ մեր առաջնային նպատակը այս իշխանություններին հեռացնելն է, իրենք այսպես պատուհաս են, այս վտանգն է սպառնում, բայց մի կողմից էլ հենց իրենք իրենց ներսում չեն կարողանում, այսպես մենք իրավունք ունենք մեր կանխատեսումների շրջանակներում ռեալ պոլիտիկից բխող դիրքորոշումներ ունենալ ունենք։ Ես էլ ասում եմ ամենայն հարգանքով ձեր ասած Գորշի հանդեպ ինքը ընդդիմության առաջատարության այս բանին չի ձգում, չի կարող ձգել, ամենայն հարգանքով։ Դե դեռ ուրիշ անուն տվեք քննարկենք, ինչ է կենտրոնացել Քոչարյանը։ Դե թեկնածուն Սամվել Կարապետյանը, որի հետ այսին հնարավոր է քննարկումներ լինեն։ Հա, շատ իրատեսական պատկեր է, կա կրկնում եմ, տարբեր սոցիոլոգիական հարցումներ նույն կոնֆիգուրացիայով։ Մյուսներն էլ իդեպ շատ ճիշտ կլինի, որ քննարկեն մեր շուրջ կոնսոլիդացիայի հարցը, որովհետև ֆավորիտների շարքում, ընդդիմադիր երկու ֆավորիտների շարքում անշուշտ մեր կոնսոլիդացիան կենտրոնն է։ Պարոն Սուրենյան, մյուս ուժերը, ընդդիմադիր հիմնական ուժերը, հա, այդ ուժեղ Հայաստան եւ Հայաստան դաշինքը եւս իրենց ցուցակները հրապարակել են։ Այ ընդհանուր եթե այսպես պատկերը նայենք, ինչ կարող եք ասել նախընտրական ցուցակների մասին։ Կա արդյոք այնտեղ հստակ ծրագիր, հետագա կառավարման, այսինքն այսպես պաշտոնների։ Ես մյուս ծրագրերի մասին, մասին կորեկտ չեմ համարի խոսել, որովհետեւ արդեն ես սուբյեկտիվ շահագրգիռ կողմ եմ, բայց կարծում եմ դժվար չի ցանկացած անաչառ դիտորդի համար արձանագրել, որ քաղաքական բաղադրիչի առումով մեր ցուցակի առաջին, երկրորդ, երրորդ տասնյակները բավականին ուժեղ են։ Պարոն Սուրենյան, ընտրություններից ընդամենը 2 ամիս առաջ փոփոխություն կատարվեց ընտրական օրենսգրքում։ Հիմնականը գիտենք, հա, ինչ անուններն են արգելվելու։ Սա ինչ հետևանքներ կարող ունենալ, քանի որ ասում են, որ հիմնականում կապված է Սամվել Կարապետյանի անվան հետ ու իշխանությունը կռիվ է տալիս սրա հետ, ինչ կարող եք ասել։ Տեսեք, եթե այդ փոփոխությունը արվեր պատշաճ ժամանակին, օրինակ, այդ հարցը քննարկվեր 1 տարի առաջ այս օրերին։ Ես մեծ սիրով բովանդակային քննարկման մեջ կմտնեի այդ թեմայով, որտեղ ես ինքս էլ կարծում եմ, որ եթե անցում է կատարվել 100%-անոց համամասնական համակարգի, այդտեղ մեծամասնականի քողարկված էլեմենտներ չպետք է լինեն։ Ասում եմ, եթե սա քննարկվեր 1 տարի առաջ, բայց մենք բոլորս գիտենք, որ կա Վենետիկի հանձնաժողովի ռեկոմենդացիա, որը արգելում է ընտրական օրենսգրքում խաղի կանոններ փոխել նախընտրական վերջին տարում։ Բա հիմա ինչու են լռում։ Դա լեգիտիմության վրա ստվեր է գցում ընտրությունների, ակնհայտորեն իրենք դա արել են այն բանից հետո, երբ որ նախընտրական բլոկներից մեկը կոնկրետ Սամվել Կարապետյանի շուրջ ձևավորված միավորումը նախընտրական բրենդ հրճակեց, որի մեջ կար իրենց առաջնորդի անունը։ Հիմա սա ինչ-որ կերպ այսպես ձայների պակասի Ես չեմ կարծում, որ դա ազդելու է, որովհետև շատ Բայց շատ այսպես մեր հանրության մեջ ընդունված է, չէ՞ որ կոնկրետ անձի հետ կապված։ Հա, բայց ես ասում եմ, բովանդակության մեջ հիմա ես չեմ մտնի այդ հարցի, որովհետև փոփոխություն, խաղի կանոն փոխվել է խաղի ընթացքում։ Դա անթույլատրելի է, հենց Վենետիկի նման հանձնաժողովի նման հեղինակավոր կառույցի ռեկոմենդացիայի հիման վրա։ Հետևաբար հենց մտանք բովանդակային քննարկման հարթություն, մենք ջուր ենք լցնում իշխանության ջրաղացի։ Ասում եմ անթույլատրելի է, արդեն սկսված խաղի ընթացքում խաղի կանոն փոխել։ Ժողովրդական խոսք է, դաղալություն է դա։ Որ իշխանությունը իր ռեսուրսները օգտագործում է ընտրական գործընթացի խաղի կանոնների վրա ազդելու համար։ Ես դա անընդունելի եմ համարում եւ որովհետեւ հիմա տեսեք, մարդիկ արդեն բրենդ են ստեղծել, հիմա պիտի ստիպված ռեբրենդինգով զբաղվեն, այդ ամեն ինչը ռեսուրս, ծախս, ժամանակ է, չէ՞ պահանջում։ Կատեգորիկ ես անընդունելի եմ համարում
խաղի ընթացքում խաղի կանոն փոխել են։ Բայց նաև ակնհայտ է, որ միջև ընտրություններ նման այսպես դեպքեր, նման փոփոխություններ, այսպես սյուրպրիզներ ընդդիմության համար էլի կլինեն։ Պատրաստ եք թե ոչ։ Էլ չեն կարող լինել։ Չեք կարող ասել ինչ։ Դե կլինեն, բայց ֆիլտրումների համակարգ են ներդրել։ Ֆիլտրումների համակարգ են ներդրել, ես ասել եմ, մեր ընդդիմադիր այ միասնականությունը տեղի դրսևորվի, որ ընդդիմադիր տարբեր ուժեր միասին փորձեն հակազդել իշխանության ապօրինություններին։ Այս մի փոփոխությունը, որ արել են, անընդունելի է այ վապա լեգիտիմացնում ընտրությունները, բայց ընտրությունների արդյունքների վրա ինքնին մեծ ազդեցություն ունենալ չի կարող։ Պարոն Սուրենյան, ուզում եի խոսենք նաև Մոսկովյան վերջին այցից, դրանից հետո մենք այսպես հարցազրույց չենք ունեցել, հա։ Այ ամփոփենք, դրանից հետո շատ կոշտ հայտարարություններ հնչեցին, հա, ռուսական կողմից, այսպես երկընտրանքի լեզվով, հա, թե Փաշինյանն ասաց, մենք կարող ենք թե ԵԱՏՄ, թե ԵՄ, այնքան որքան հնարավոր է երկու կառույցների հետ համատեղ աշխատել, բայց ինչ որ փուլում մենք էլ հասկանում ենք, պետք է ընտրություն կատարենք։ Այ այսպես իսկ ռուսական կողմը վերջնահաշվարկներով էր խոսում, անգամ ասում է պետք է վերանայենք հարաբերությունները տնտեսական։ Ձեր հարցին պատասխան կարծեմ երեք ասում էր Նիկոլ Փաշինյանը, որ ինչքան հնարավոր է շարունակ։ Ամբողջ խնդիրն է նա, որ երկու կողմն էլ թե ԵԱՏՄ-ն, այսինքն Մոսկվան, թե Բրյուսելը, ԵՄ-ն երկու աթոռի վրա քաղաքականություն չեն հանդուրժում։ Կարևոր չի դու ինչ ես ուզում։ Կարևոր աշխարհաքաղաքական այդ կենտրոնները, բայց փաստացի արդեն տևական ժամանակ դե հիմա գիտեք Մոսկվայից երբեք նման հայտարարություններ նման հստակ ձևով չէին հնչել։ Ապրիլի 1-ից հետո կարող են երկու բան արձանագրել։ 3 բան։ Մոսկվայում չեն վստահում Նիկոլ Փաշինյանին։ Սա հանգարց ավտոմատ չբերի են իլյուզիային, որ եթե չեն վստահում, անպայման մեր փոխարեն ստեղ իշխանություն են փոխելու։ Չեմ ուզում սխալ հասկացնել, բայց Մոսկվայում չեմ վստահում Նիկոլ Փաշինյանին առաջին։ Երկրորդ Մոսկվայից Նիկոլ Փաշինյանին ասում են երկու աթոռի վրա նստելու քաղաքականությունը չի հանդուրժվելու։ Եվ երրորդ Մոսկվայից ասում են այլևս թույլ չենք տալու, որ քո քաղաքականության հետևանքները գցես մեր դեպքում։ Ու արդեն իսկ այսպես ծիլերը երևում են, ինչու որտեվ այնտեղ արտահանվող շատ ընկերություններ հայկականը կարծես այսպես արդեն իսկ ով է այդ բանը սկսել։ Ով է առաջինը ռուսական բիզնեսի դեմ ոտնձգություններ արել Հայաստանում։ Ով սկսեց խոսել երկաթուղի կոնցեսիոն կառավարումը։ Այդ հետևանքները հենց հասել է քաղաքացիների վրա։ Բայց մարդիկ շատ անկեղծ մեր Պուտինը Նիկոլ Փաշինյանի հետ չէր խոսում, ինչ որ ինքը ասում էր Նիկոլ Փաշինյանը ինձանից դեզանից լավ գիտի։ Պուտինը առիթ օգտագործել էր, խոսում էր Հայաստանի ժողովրդի հետ։ Այ ասում էր ձեզ հետևանքները կարող է սպառնալ, եթե սարկածան խնդիր քաղաքականությունը շարունակեք հանդուրժել։ Ովերչուկ ավելի բաց տեքստով ասեց։ Ալեն Սիմոնյանն էր ասում է մենք թե հապկից, թե ԵԱՏՄ-ից դուրս կգանք, եթե գազի գինը թանկացնեն, այսպես սպառնալիք էր։ Անմահական գործը հիշում եք։ Պիերնու Մոսկան։ Սլոնի Մոսկա, այդպես անմահական գործ կա, չէ՞։ Ես դատական քաշքշուկի մեջ չեն գնելու հավես չունեմ, բայց իշխանությունը այսօրվա այդ հավաքական Մոսկվայի կերպարն է, ամբարտավան հաճածով։ Պարոն Սուրենյան, մի բան էլի մեր հարցին պատասխան ասած, հունիսի ասում են կեսին էլի ենք հանդիպում նախատեսում։ Այսինքն այստեղ մի կողմն է կա, ստացվում է, որ ինքը այսպես արդեն վստահ է, որ Ձեզ համոզում էր, որ հունիսի կեսից հետո վարչապետը։ Այո։ Հունիսի պայմանավորվածություններ ունի։ Հունիսի կեսից հետո, հուլիսին էլ սեպտեմբերին էլ, հոկտեմբերին էլ, դեկտեմբերին էլ Վլադիմիր Պուտինը Կրեմլում մեծ սիրով սպասում է Հայաստանի ղեկավարին։ Անկախ նրանից այդ ղեկավարի ազգանունը Փաշինյան կլինի, թե այլ ազգանուն կլինի։ Բայց այստեղ այդ իր դիրքորոշումն է հետաքրքիր, որ արդեն իսկ պայմանավորվածությունները ձեռք բերել հետագա ընտրություններից հետո։ Դուք գիտեք, չէ՞, որ պետությունների այդ պայմանավորվածությունները ինստիտուցիոնալ բնույթ ունեն։ Այսինքն եթե միշտ պետական այցեր կամ այլ բան են պլանավորվում, ղեկավարի փոփոխությունը կարող է այցի գրաֆիկի վրա որոշակի ազդեցություն ունենալ, բայց այցը չի չեղարկվի։ Իջևանցի Նիկոլ Փաշինյանի հետ չի պայմանավորվել Պուտինը հանդիպել, պայմանավորվել է հանդիպել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Ես չեմ կարծում, որ Պուտինը շատ կտխրի, եթե օրինակ հունիսի 20-ին պարզվի, որ Հայաստանի վարչապետի անուն ազգանունը փոխվել է։
Բայց իրենք եթե նայենք անդադ ասում են իրենց մոտ էլ հակառակն է, հա, ամեն ինչ անձով են պայմանավորվում իրենց իշխանությամբ, ասում են եթե մենք չլինենք պատերազմ կլինի թրիփի նախագիծը այսպես կտապալվի, կծախողվի, ԵՄ-ն էստեղից այդ դիտորդները կհեռանան, այսինքն ստացվում է որ բոլոր պայմանավորվածությունները կոնկրետ անձի այսինքն իրանք խոստովանում են անուղակի, որ պետական ինստիտուտներն ու պետությունը այնքան են ոչնչացրել, որ որևէ ինստիտուցիոնալ բան չկա Հայաստանում։ Բա խոսում եք հաստատված խաղաղության մասին։ Հաստատված խաղաղությունը ինչպես կարող է պայմանավորված լինել որևէ իշխանության գոյությամբ։ Իրենք ասում են մեր ոչ թե մեզնով, այլ մեր վարած քաղաքականությամբ է սպառ։ Միլիոն անգամ մեր քաղաքական ուժը հայտարարեց, որ իշխանության գալու պարագայում չի հրաժարվելու Հայաստանի ստանձնած որևէ միջազգային պարտավորությունից։ Հասկանում եք, այսինքն Հայաստանում չկա որևէ քաղաքական ուժ, որ ասում է հեսա գալու եմ, հաջորդ օրը զորքեր ուղարկեմ Արցախ, կամ Ղարաբաղյան շարժում եմ գեներացնում, որից եք նման բան լսել։ Բա որտեղից են իրենք այդ մեջբերումները անում ընդդիմադիրների խոսքից։ Այդ որտեղից են մեջբերում անում։ Թող Սուրեն Սուրենյանցի խոսքից կամ մեր թիմի որևէ անդամի մեջբերում անեն, որ մենք խոսել ենք Ղարաբաղյան շարժման վերսկսման մասին կամ սպառնացել ենք, որ իշխանության գալու դեպքում միջազգային պարտավորությունները չեղարկելու ենք։ Ուղղակի չեն կարող գտնել նման որևէ մեջբերում։ Հա, մենք քննադատել ենք թրիփը, բայց դերևս միջև ընտրարշավը հենց ձեր տաղավարում քանիցս ասել եմ, որ թրիփը քննադատելով հանդերձ ես չեմ պատրաստվում թուր վերցնել, սուր ճոճել թրիփի դեմ, պետք է թրիփի կարգավորումներից առկա օգտվել բանակցային դիրքերում մեր դիրքերը ավելի ուժեղացնելու համար, չնայած ես թրիփը որպես օրինակ բերեցի, որովհետև թրիփի ճակատագիրը հիմա նույնքան մշուշոտ է, ինչքան Նիկոլ Փաշինյանի ապագան։ Պարոն Սուրենյան, քանի որ սկսեցինք այս թեմայով, շաբաթ օրը Իրան ԱՄՆ այդպես հանդիպում ու կողմերը մին դեպքում մտադիր են իրենց հայտարարությունից ելնելով հրադադարի հասնել։ Ինչ է սպասվում այս ուղղությամբ։ Համաձայնության կհասնեն թե ոչ։ Ես մեծ լավատեսություն չունեմ, որտեղ մենք տեսնում ենք, որ չնայած վերջին օրերին Վաշինգտոնում ռացիոնալ մտածողությունը կարծես թե ավելի գերակա է դարձել եւ այո, Վաշինգտոնի սիբլիշմենտի առնվազն մի հատվածը ուզում է կարգավորման գնալ, թեկուզ հենց ներքաղաքական նպատակներով, որպեսզի հանրապետական կուսակցության դիրքերը շատ ուժեղ չսասանվեն միջանկյալ ընտրություններում կոնգրեսի, բայց այս արանքում կա մի պատերազմի հանցագործ Նեթանյահու ազգանունով, որը առավելագույնը անում է այս փխրուն հրադադարը իջիկ դարձնելու համար։ Դուք տեսնում եք, չեն բառիսկական իմաստով ցեղասպան գործողությունները, որ վերջի օրերին Նեթանյահուն իրականացնում է Այսինքն այս հրադադարը Իրանից է կախված լինելու, կհասնի պայմանավորվածություն։ Գիտեք, Իրանից կախված չի, առաջերտին ամեն դեպքում խոչընդոտելու է։ Ամեն դեպքում խանգարող շատ լուրջ գործոն է դա, այո։ Եվ բացի այդ օբյեկտիվ պատճառներ էլ կան, այնուամենայնիվ խաղաղություն եւ հրադադար ասելով Միացյալ Նահանգները մեկ բան են հասկանում, Իրանի Իսլամական Հանրապետությունը այլ բան։ Դա ամեն կողմ իր պահանջներ ունի, բայց տեսնում ենք, որ թեև այս իրավիճակում անհամատեղելի են։ Այս իրավիճակում թեև բայց Միացյալ Նահանգները Իրանի շատ պահանջներին այսպես համաձայնվում ընդառաջ գնում է այդ կետերի հետ կապված։ Սատանան մանուկների մեջ է, սպասենք վաղը թող բանակցությունները սկսվեն։ Աստված տա հրադադարը ավելի ինստիտուցիոնալ բնույթ ստանա եւ Լիբանանն էլ այդ տառապանքներից ազատվի, բայց ես շատ մեծ հույս չունեմ, որ այս բանակցությունները կայուն խաղաղության նշան են։ Դեռ երկար էսպես ցկցկվելու միտում։ Գիտեք, կլինի հրադադար, հետո էլի դա կխախտվի, հետո էլի տարբեր մասշտաբի կամ ուժգնության ռազմական գործողություններ կլինեն, մինչև հաստատվի շորուժային բալանս, որի իման վրա արդեն որոշակի ստատուս քվո կհաստատվի։ Շնորհակալ եմ, պարոն Սուրենյան, ձեզ զրույցի համար։ Հարգելի աստղադիտողներ, հիշեցնեմ, որ զրուցում էինք Դեմոկրատական այլընտրանք կուսակցության նախագահ Սուրեն Սուրենյանցի հետ։ Շնորհակալ եմ հարցազրույցին հետևելու համար, կհանդիպենք։